համաձայն եք Վիլեն Գաբրելյանի հետ, որ 2026-ին ՔՊ-ն գնալու է։ Ո՞վ է Վիլենը։ ՔՊ-ական պատգամավոր նախկին, որ Գյումրիում հարբած վիրավորել էր նրան։ Որ գնան ով պիտի գա։ Չգիտեմ, ասել է, որ 2026-ին Դե նա ով է, որ ինչ էլ ասի։ Չեմ ճանաչում։ ՔՊ-ական պատգամավոր։ Չեմ ճանաչում։ Ձայն եք Վիլեն Գաբրելյանի ասացի հետ, որ 26-ին Ապուշի մեկն է։ Չեմ կարող ասեմ, ապրենք կտեսնենք։ Ընդհանրապես իրանց չեմ ուզում իմանալ։ Ավելի շուտ չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ։ Չգիտենք մենք ինչ է, բայց չգիտեմ ես։ Չեմ գնալու է, մնալու է, չեմ էլ Վիլեն ճանաչում։ Գաբրելյանն ասել է, որ 2026-ին ՔՊ-ն գնալու է։ Դուք համաձայն եք նրա հետ։ Հա, համաձայն եմ։ ՔՊ-ն ո՞րն է։ Քաղաքացիական պայմանագիրը։ Չէ, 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 չէ։ Մնա, հա։ Ես այս տարիքին արդեն ոչ մի բանի հետ է գործ չունեմ։ Համաձայն եք Վիլեն Գաբրելյանի ասացի հետ, որ 2026-ին ՔՊ-ն գնալու է։ Չեմ էլ լսել։ Դժվար է, դժվար։ Դե ես ինչքան հիշում եմ, ինքը այդ բանին ադեկվատ չի եղել, չէ՞։ Բայց մի հատ էսպիսի բան էլ կա։ Կարող է հենց ոչ ադեկվատության պահին շատ ճիշտ բան է ասել։ Չեմ կարող ասել։ Չեմ կարող։ Նա վաղուց պիտի գնա։ Վաղուց պիտի գնա։ Ժամանակն է արդեն, լրացել է, պիտի գնա։ Համաձայն եք Վիլեն Գաբրելյանի ասացի հետ, որ 2026-ին ՔՊ-ն գնալու է։ Վիլեն Գաբրելյանն ով է։ Քաղաքացիական պայմանագրի պատգամավոր նախկին Գյումրիում, որ հարբած Ես եմ բան անելու վարչապետը։ Հա, լավ էլի, հերիք է։ Վիլեն Գաբրելյան։ Հիմա Ջորջ Վաշինգտոնին էլ կանչեք։